Քննարկվում է հարց համար 43-ը գույք հետ վերցնելու ամրացնելու գույքի ներդրմամբ Republic Plaza բաց բաժնի դրական ընկերություն հիմնադրելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես ներկայացրեցիք, նախագիծը վերաբերում է գույք հետ վերցնելու, ամրացնելու և այդ գույքի ներդրմամբ բաժնետիրական ընկերություն հիմնադրելու մասին և այդ ընկերությունը անվանում ենք Republic Plaza. Այս նախագծի հիմքում դրված է հետևյալ հանգամանքը, որ բաժնետիրական ընկերությունը ստեղծելուց իր կանոնադրական կապիտալում դնում ենք գույք, խոսքը Ալբաջան 28 հասցեում գտնվող գույքի մասին է, որը 7809 քառակուսի մետր վարչական շենք է և զբաղեցած տարածքը 0.26 հեկտար է։ Այսպիսի նախագիծը նաև ընդունում ենք այն պատճառով, որ դեռևս նախորդ տարի ընդունել ենք պետական գույքի կառավարման ոլորտի բարեփոխումների ռազմավարություն և այդ ռազմավարության մեջ մենք նկատի ենք ունեցել, որ այս ուղղությունը պետք է զարգացնել և այսպիսի ծրագրեր իրականացնել, ինչպես նաև 21-26 թվականի կառավարության գործողությունների ծրագրում մենք ունենք միջոցառում, որը վերաբերում է այս գործիքակազմի կիրառմանը, մասնավորապես ֆոնդային բուրսայի միջոցով իրականացնել համեմատաբար բարձր շահութաբերություն ունեցող պետական մասնակցության բարեկարգական կազմակերպությունների մասնավորեցման գործընթաց։ Այսինքն այս մեր քայլերը բխում են ռազմավարությունից և կառավարության միջոցառումների ծրագրից, սա նոր գործիքակազմի կիրառում է, 100% պետական մասնակցությամբ նոր բաժնետրական ընկերություն է հիմնվում և ֆոնդային բուրսայի միջոցում փորձում ենք մասնավորեցնել։ Այս շենքը, գիտեք, իրենից բացառիկ արժեք է ներկայացնում, իր տեղադիրքից սկսած, իր ճարտարապետական պատմական մշակութային արժեքներով, բայց սակայն շենքի ներսի կահավորանքի վերանորոգման և այլ ներկայացված վիճակը մեղմահասած անմխիթար է և հսկայծավալ աշխատանք անելու և այս գործընթացը իրականացնելուց մենք նաև նկատի ունենք, որ մասնավորի ներգրավման ոչ պետական միջոցներով իրականացնենք շենքի ամբողջական և որոշակի ճարտարապետական լուծումներ, ներքին հարդարումներ, արժեքը մոտ 17 միլիարդ դրամ է և այդ գնահատված արժեքն է, որ հանդիսանալու է որպես կանոնադրական կապիտալում կառավարության կողմից ներդրված մասնաբաժի։ Ընդհանուր առմամբ սա է ծրագիրը, նոր փորձարկող տարբերակ է, բավական երկար քնարկել ենք, աշխատել ենք և կարծում ենք կարող է բավական լավ օրինակ դառնալով հետագայում նաև այլ գույքեր, որոնք մեծ արժեք ունեն, այս մեթոդով իրացնենք կամ մասնավորեցնենք։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, ճիշտ նշեցիք, որ բավական երկար քննարկված հարց է և այս որոշման նախագծի համատեքստում երկու հարց է ծագում, առաջինը, թե ինչքանով ենք մենք ընդհանրապես արագ գործում որոշում ներկայացնելիս, որը հարց է, երկրորդ լուրը, որը սկզբունքորեն լավ լուր է, այն է, որ մենք այնուամենայնիվ ինչ քննարկում ենք, խոսում ենք, դրանք ի վերջո դառնում են որոշումներ։ Ինչքանով է դա արագ տեղի ունենում, դա երկրորդ հարցն է, բայց մյուս կողմից էլ ես օբյեկտիվորեն չեմ կարող ասել, որովհետև գուցե իսկապես պետք է շատ մանրամասն քննարկել չսխալվելու համար։ Ինչ է թեման, հիշում եք այս դահլիճում մենք մի քանի անգամ քննարկել ենք հետևյալ հարցը, որ շատ թվում է, թե գրավիչ գույքեր դրվում են մասնավորեցման, բայց հետաքրություն չի առաջանում։ Եվ նաև սա այս հարցը մենք քննարկել ենք, սկսել ենք քննարկել դեռ կովիդի շրջանում, երբ որ մտածում ենք, թե ինչ լրացուցիչ քայլեր կարող ենք անել տնտեսական ակտիվությունը խթանելու համար, և այն ժամանակ, երբ որ չէր այդ որոշակի գույքերի նկատմամբ մասնավորեցման հետաքրություն չէր ցուցաբերվում, այն ժամանակ, քանի որ կովիդի շրջան էր, մենք ասում ենք, դե տնտեսական ակտիվություն չկա, այդ է պատճառը, որ հետաքրություն չի ցուցաբերում։ Բայց հետո մենք որոշեցինք ավելի լուրջ ուսումնասիրել խնդիրը և հասկացանք, որ խնդիրը միշտ չէ կամ ամենևին էլ այդտեղ չէ, այլ կա հակառակ բազմաթիվ հարցեր, օրինակ
Marte naima asma ies uzmem ientadren guikov hetakrkrvatsem nerdrumayin tsragir piti irakanasnem yev patrastem vcharem et guikhe versnem bats heto yerfor tesnumem te inchkan zhamanak energia piti tsaxsem thuylatvakan phastatghter stanalu hamar nakhagtser hastatelu hamar shin thultvutyunner stanalu hamar yev aylen yev espes sharunak et frustrație când xavarcasne arăcanom vor micani tasniac milion cam chigine micani milion dolar carele nerdener u pastatsi yerkar tarinel et gumare mna gorsnakanum sarretsvats et tege vor arăchatsav gaphara is guce karavarutyun voshte petka shenker dni masnavoretsman ail et shenkere petka versni yev drant Himan vor astăzi cazma care puțuner, voronc espe să asta macri iravacan la susțici parta voruțuner. Ca, eto vor te pasma vor șenkei necatma pichvor parta voruțuner can, vecer can, evani evaile. Et șenkei versnec, stăcțenc, pateta voronc, iren azatenc, parta voruțuner, iz la susțici evaile, evespe șaunac, guce vor își depcherum și intulte voruțuner versnec, șat depcherum patma mșacutain, հուշարձանների մասին է խոսքը, այդ կազմակերպությունների կանոնադրություններով հստակ սահմանենք, թե ինչ կարող է տեղի ունենալ այդ շենքերի հետ, ինչ չի կարող տեղի ունենալ, իմիջիայլոց ասեմ, որ հասցեն նշեցինք, բայց չասենք, որ քննարկման առարկա շենքը Հանրապետության հրապարակի վրա գտնվող փոստի հայտնի շենքն է, որը կարող է ավելի մեծ դեր ունենալ մեր քաղաքում, բայց բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով չունի այդ դերը։ Հիմա գաղափարը հետեւյալն է, որ մենք վերցնում ենք այդ շենքը, եւ սա առաջին մոդելն է, որ մենք առաջին անգամն է, որ այս մոդելը կիրառում ենք, ստեղծում ենք բաժնետիրական ընկերություն, եւ այդ ոչ թե շենքն ենք մասնավորեցնելու կամ ընդհանրապես չենք էլ մասնավորեցնելու, այլ բաժնետոմսեր ենք թողարկելու, եւ այդ բաժնետոմսերը տեղաբաշխելու ենք Երևանի ֆոնդային բորսայում։ Եվ գաղափարը հենց դրա մեջ է, որ հիշում եք նաեւ, որ մենք բազմիցս քննարկել ենք, որ մենք որոշումներ կայացնելիս պետք է փորձենք երկակի նպատակներ եւ խնդիրներ լուծել։ Նպատակներից մեկը նաեւ, որ մենք նաեւ մեր ֆոնդային բորսան ակտիվացնենք եւ փորձենք այդ մշակույթը ներդնել, երբ որ մարդը որևէ բան ձեռք բերելիս ոչ թե գալիս է կառավարությունում, կառավարության հետ է բանակցում, այլ բորսայում դրված է ապրանքը եւ ինքը գնում է բորսայական գործարքով ձեռքաբերում այդ ապրանքը եւ հետագայում էլ այդ բաժնետոմսերը վերավաճառելու հնարավորությունն ունենում, այդ թվում նաեւ բորսայում շրջանառելու միջոցով։ Հիմա սա հետաքրքիր մոդել է, բայց նաև էդ էլ պետք է ասենք, որ դեռ չգիտենք շուկայի ռեակցիան ինչպեսին կլինի այս մոդելի նկատմամբ։ Սա փորձարկում է, որը մենք պետք է իրականացնենք, ընդ որում այս վերջին կոմպոնենտը ես ինչքան հասկանում եմ նոր է ավելացել, որովհետև նախկինում մենք մտածում ենք, որ փաթեթավորենք, այդպես դնենք մասնավորեցման։ Հիմա ասում ենք փաթեթավորենք, տանենք բորսա եւ շուկան ինքը վերաբերմունք ձևավորի այդ երևույթի նկատմամբ։ Այստեղ ես իհարկե մի քիչ լավ չեմ պատկերացնում, որ եթե ենթադրենք 100 միավոր պայմանական բաժնետոմս մենք թողարկեցինք, եւ ենթադրենք 30% ինչ որ մեկը գնաց, 30% ինչ որ մեկը, 30% ինչ որ մեկը, ո՞նց է այդ հարաբերությունները կարգավոր, այդպես չի աշխատելու մեխանիզմ, ո՞նց է աշխատելու բանկաս։ Համարչապետ, նախ այդ ֆոնդային բորսային վաճառելուց առաջ պիտի հասկանանք այդ ստեղծվող միավորի բիզնես պրոցեսները, բիզնես ծրագիրը որն է, որտեղ ես որպես ներդրող, եթե առնում եմ բաժնետոմսեր, ես ակնկալում եմ, որ որոշակի ֆինանսական հոսքեր են լինելու իմ ներդրման դիմաց։ Եթե ինքը շենքը շենք է մնալու ու չի դառնալու, ենթադրենք, առևտրային կենտրոն կամ ինչ-որ այլ տիպի բան, ես չեմ ստանալու դիվիդենդ կամ այլ տիպի վճար իմ ներդրված գումարի դիմաց։ Այդ է հարցը, այսինքն բիզնեսմենները կամ ներդրողները պիտի կոնցեպցիան ներկայացնեն, թե այդ շենքը վերցնելուց հետո այդ շենքը ինչ բիզնես է դառնալու, որ ես որպես ներդրող արդեն ներդրում անեմ ոչ թե շենքի մեջ, այլ բիզնեսի մեջ։ Բա այդ ո՞վ է պատրաստելու այդ առաջարկը։
Ovor vor arnelu a ենթադրում եմ, ովոր որ ձերկաբերել։ Այսինքն հիմա մենք այս Republic Plaza-ն ստեղծեցինք, սա հիմա դառնում է 100% պետական բաժնետիրական ընկերություն։ Բա բիզնեսը ոնց է, միջև բորսա բիզնեսը մոտ գործելու հնարավորություն ունենալու է։ Համեցեք։ Պարոն վարչապետ, պարոն Գալստյանի կողմից շատ կարևոր հարց նշվեց, մենք հենց հարցը քննարկելուց այդ խնդիրն էլ դրել ենք այս ամբողջ որոշման հիմքում, նախ պետք է մրցունակ ծրագիր գրվի, որի բացակայությունն է պատճառը, որ առ այսօր բոլոր ջանքերը, որոնք ուղված են եղել այդ շենքը ճիշտ տնտեսական կյանք վերադարձնելու, հաջողությամբ չեն պսակվել։ Եվ երբ որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը այս նախագիծը բերեց իր հիմնավորումների մեջ թվարկելով բազմաթիվ հեռավար և կարևոր նպատակներ, այդ թվում նաև ի վերջո արժեթղթերի շուկայում դրա պարտատոմսերի կամ բաժնետոմսերի հասանելիությունը մարդկանց համար, մենք կարևոր խնդիր համարեցինք, որ առաջին հերթին ճիշտ ծրագիր զարգացման ծրագիր դրվի այս նախաձեռնության հիմքում։ Եվ առաջին հանձնարարականը, որ այս որոշմամբ մենք տալիս ենք պետական գույքի կոմիտեին, որ պետք է ձևավորի տնօրենների խորհուրդ և պատվիրի ճիշտ մասնագիտական կարծիք զարգացման ծրագիր ունենալու համար, դա է։ Այսինքն մենք որոշակի ժամանակ ենք տվել, որ այդ ծրագիրը բերվի, հաստատվի, երբ որ այդ ծրագիրը կլինի, մենք կքննարկենք, այն ժամանակ պետությունը պետք է ներդրումներ կատարի ծրագրի մեջ, թե հնարավոր է այդ նախաձեռնությունը նույնպես առաջարկվի մասնավոր հատվածում։ Ձեր կողմից շատ ճիշտ նշված, բոլոր այն սահմանափակումներով և հնարավորություններով հանդերձ, որոնք այդ վարժության շրջանակներում կհստակեցվեն։ Որքան հստակ են այդ սահմանափակումները և հնարավորությունները, այնքան ներդրողը ազատ է իր ճիշտ որոշումները կայացնելու հարցում։ Մենք այս փուլերի ենք բաժանում այսպես, որ կարողանանք քայլ առ քայլ գնանք առաջ։ Եվ երբ որ առաջին փուլում ձևավորած կլինենք ճիշտ կարծիք, թե որն է այդ գույքային միավորի, և ոչ միայն այդ, որովհետև մենք չենք սահմանափակելու ծրագիր ձևավորողներին, կարող եք ասեն, որ օրինակ մենք հարակից հասցեում ունենք պետական սեփականությամբ նորից գույք, կարող է պետքա դրանք միավորել, որ ավելի գրավիչ դառնա հետագա զարգացման ծրագիրը իրականացնելու տեսանկյունից, ազատություն ենք տալու բոլոր գաղափարները շահադրելու և կառավարության առաջարկություն ներկայացնելու հարցում։ Դրանք կհամադրենք, կորոշենք որն է ամենաճիշտ որոշումը կամ ճանապարհը, նախ այդ առաջին կարևոր քայլում ծրագիրը կվերջնականացնենք, այսինքն կասենք, թե դա ինչ զարգացման ծրագիր է, և այնտեղ երբ որ կգա, հնարավոր է, որ կգա ստրատեգիական ներդրող, այսինքն որ կցանկանա հիմնական ներդրումների մասը ինքն անել, այդ ժամանակ մենք կորոշենք մի մասը կպահենք բաժնետոմսերի, կտանենք շուկա այլոց առաջարկելու կամ, բայց դա հետագայի անելիք է։ Մենք ես խնդրել եմ, որ մենք այս որոշման հիմքում ամենաառաջնահերթ անելիքը դնենք և դրա վերաբերյալ որոշում կայացնելուց հետո նոր անցնենք հետագա անելիքների քննարկելու։ Այսինքն մրցունակ ծրագիր ասելով նկատի ունենք, թե պետք է որոշենք, թե այդ շենքում ինչ պետք է լինի, հյուրանոց պետք է լինի, առևտրի կենտրոն պետք է լինի, ասենք բանի գրասենյակային տարածք պետք է լինի, թանգարան պետք է լինի և այլն։ Հիմա մենք այս որոշման պետքույքի կառավարման կոմիտեին ասում ենք ծրագիր ձևավորեք։ Գույքն առանձնացրել ենք։ Գույքը առանձնացրեցինք, դրեցինք ստեղծող բաժնետիրական ընկերության կանոնադրական կապիտալում, տնօրինությանը տվեցինք ազատություն այդ գույքի շուրջ իր գաղափարները ծրագիր դարձնելու և ձևակերպելու։ Տնօրինությանը, թե գույք, հա, տնօրինության, հասկացա, հա, նոր այս կազմակերպության տնօրինությունը ոնց է ձևավորվելու, պարոն Հավետիսյան, այսինքն ոնց է, խորհուրդ պետք է ձևավորվի, ոնց է ձևավորվելու ստորը։ Շնորհակալ եմ, մեծարգով վարչապետ, ղեկավարումը կազմակերպության իրականացվելու համապատասխան ընթացակարգերով ընտրված խորհրդի կողմից և գործադիր մարմնի կողմից, մրցութային ընթացակարգով արդեն ընտրված։ Իհարկե մենք պատկերացնում ենք կազմակերպության արդեն կառավարման մեջ ներգրավել հնարավորինս պրոֆեսիոնալ անձնակազմ և պրոֆեսիոնալ ղեկավարություն, որպեսզի կարողանան գույքի լավագույն օգտագործման հնարավորությունները բացահայտել նախքան մասնավորեցման կամ ֆոնդային բորսա բաժնետոմսերը տանելու և թողարկելու որոշումների կայացումը։ Ստրատեգիական տեսլականը իհարկե հետևյալն է, և այդ տեսլականը ֆոնդային բորսայում մասնավորեցնելու տեսլականի իրականացումը մենք սկսել ենք հենց գույքի ընտրությունից, այսինքն կոնկրետ տվյալ գույքի ընտրությունը պայմանված այն հանգամանքով,
որ գույքը ունի կոմերցիոն օգտագործման բավականին մեծ հնարավորություններ, այսինքն գույքի կոմերցիալիզացիայի մեծ հնարավորություններ, որը մեզ հնարավորություն կտա արդեն նոր ստեղծվող բազմաշնթիրական ընկերությանը հնարավորություն կտա իր քաղաքաշինական կոմունիկացիոն, իրավական խնդիրները լուծելուց և գույքի լավագույն օգտագործման արդյունավետ ճանապարհը որոշելուց հետո որոշակի նաև կոմերցիալիզացիա իրականացնել գույքի և կազմակերպությունը մինչև ֆոնդային բորսա տանելը, այնտեղ պետք է միանշանակ ունենա որոշակի շահութաբերություն և որոշակի դիվիդենդ ապահովելու հնարավորություն։ Այդ նկատառումը մենք հաշվի ենք առել և այդ հաշվի առնելով հենց գույքի ընտրությունից ենք սկսել այս պրոցեսը, լավագույն կարծում եմ գույքն է ընտրվել այս նպատակին ծառայեցնելու համար։ Ինքը բազմաշնթիրական ընկերությունը և հետագայում բաժնետոմսերի թողարկումը արդեն հնարավորություն կտա ավելի լայն հատվածների և զանգվածների տնտեսության ներգրավել գույքի օտարման և մասնավորեցման պրոցեսների մեջ ավելի ինստիտուցիոնալ կապիտալ ներգրավել արդեն ֆոնդային բորսայի միջոցով, ինչպես նաև քաղաքացիների հետաքրքրությունը կարող է առաջացնել այդ բաժնետոմսերը և արժեթղթերը։ Այս տարբերակով մենք առաջին քայլն ենք անում, հետքայլ գույքի օտարման տրադիցիոն մեխանիզմներից և հաջողության դեպքում արդեն գույքի օտարման ամբողջ պրոցեսը հետագայում մենք պատկերացնում ենք իրականացնել այս եղանակով։ Շնորհակալություն։ Շատ լավ, այդ նշանակում է, որ իմ նախնական ասածը որոշակի պետք է սրբագրեմ։ Այսինքն մենք հիմա տնօրինություն ենք ձևավորում, այսինքն ընկերություն ենք ձևավորում, այդ ընկերությունը ներդրումային ծրագիր ըստ էության կձևավորի, որից հետո մենք կստեղծենք հնարավորություն, որ ուղիղ ինչպես պարոն Խաչատրյանը ասեց, ստրատեգիական ներդրող գա, ներդրումը անի, բայց մենք որոշակի տոկոս վերապահում ենք, հա, ճիշտ եմ հասկանում, պահում ենք, կարող ենք կամ չենք կարող, հա, կապված ծրագրից մենք վերապահում ենք, որ պետությունը այս ընկերությունում որոշակի սեփականություն կպահպանի և այդ ասենք օրինակ 20% կամ ինչ-որ 1% և ընկերության գրավիչ գործընթացների արդյունքում այդ 20%-ը նաև կարող է բորսայում տեղաբաշխել և որպեսզի նաև հնարավորություն լինի այլ մարդկանց քաղաքացիների կողմից ձեռք բերել բաժնետոմսեր և մասնակցել գործընթացի։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, մոդելներից մեկը ձեր նկարագրածն է, ինքը որպես անշարժ գույք էլ կարող է առանց բիզնես պրոյեկտի էլ ավելի հրապուրիչ է, որ վաճառվում է բորսայում բաժնետոմսերը, ինչի։ Որովհետև երբ որ պետությունը օտարում անշարժ գույք, դա մի գին է, երբ որ պետությունը վաճառում է անշարժ գույք իր թույլատվական և նախագծային փաստաթղթով, հավատացեք, որ դա մոտավորապես 1.5, եթե ոչ 2 անգամ ավելի թանկ գին է, այսինքն մեր ռազմավարական նպատակը, հենց առաջի ռազմավարական նպատակը նա է եղել, որպեսզի մենք ոչ թե օտարենք անորոշ անշարժ գույք, որի վաղվա ճակատագիրը ներդրողը չի պատկերացնում։ Օրինակ, այս շենքի վրա, եթե օրինակ բերենք, չէ, ինքը ունիկալ շենք է հրապարակի վրա, ակնհայտ է, որ պոտենցիալ ներդրողը ինստիտուցիոնալ գիտի, որ այդ գույքը գնելուց պետության հետ ունենալու է նախագծային, թույլատվական և բազմաթիվ այլ իր համար ոչ պրոֆիլային գործընթացներ, կոմունալ, էլեկտրաէներգիա, գազ, նախագիծ, հարկայնություն, քանդման թույլտվություն և այլը։ Եվ որ մենք դա փաթեթավորում ենք և ինքներս ենք դրա մեջով անցնում, այդ պարագայում բաժնետոմսերը, որ դրվում է վաճարքի, ինքը արդեն բիզնես մոդել է, որովհետև ինքը ոչ թե անորոշ շենք է, այլ ինքը նկարագիր է այլևս եկամուտի, որովհետև եթե պետությունից ինստիտուցիոնալ ներդրողը գնում է այս շենքը, ինքը այս շենքը գնահատում է, որ ոչ մի ավել բան չի կարողանալու անի, այդ տենց ինքը պետք է շահագործի, ինչը որ նվազ եկամտաբեր է։ Բայց եթե ինքը տեսնում է ազդագրում բորսայի, որ ինքը գնում է բաժնե մաս մի ընկերության, որի սեփական շենքը ենթադրենք կարող է դառնա առևտրային կենտրոն կամ մոլ կամ հյուրանոց, ենթադրենք կարող է մի հարկ ավելանա, մի հարկ պակասի և այլն, դա իր համար արդեն այլ եկամուտ է։ Այսինքն, ստեղ ոչ միայն ձևիդենդ ստանալու
մոտիվացիան կարող ալինի, այլ նաև բաժնի տոմսերը թանգանալու մոտիվացիան կարող ալինի։ Այսինքն ասած ամփոփելով ասեմ, որ ինքը ոչ միայն դիվիդենդ ստանալն է մոտիվացիա այդ բաժնի տոմս գնելու, այլ բաժնի տոմսերի թանգանալը, որովհետև եթե մեր ընկերությունը մի հատ ինստիտուցիոնալ ներդրողի այդ պայմանագիր ստորագրեց, դա արդեն իր բաժնի տոմսերի գինը կտրու կաճելու է, և դրանից հետո մենք կարող ենք օտարենք և դուրս գանք։ Կարող ենք մասամբ օտարենք 20% պահենք, որպես երաշխիք, որ այդ պրոյեկտը իրա, և այլը, և այլը։ Հիշում եք, ռազմավարության հիմնական նպատակը կրկնեմ, էլ հենց նա էր, որ մենք գույք վաճառելուց գնանք դեպի պրոյեկտի վաճառք, որպեսզի պետությունը առավելի եկամուտը ստանա։ Շատ լավ, շատ ուրախ եմ, որ այս որոշումը կայացնում ենք, բայց ես ուրիշ հարց ունեմ։ Այս թեման, որ մենք պետք է այս ճանապարհով գնանք, առաջին անգամ այս դահլիճում, ես շատ լավ հիշում եմ, քննարկել ենք 2020 թվականին, ապրիլից հուլիս ընկած ժամանակահատվածում։ Հիմա դա նորմալ է, որ մենք որոշումը այսօր ենք կայացնում։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, 2022 թվականին մայիսին, եթե չեմ սխալվում, ընդունեցինք պետական գույքի կառավարման ռազմավարությունը, որով ֆիքսեցինք այս նպատակը, և ռազմավարության ընդունումից սկսած արդեն աշխատել ենք այս որոշման վրա։ Իհարկե, որոշումը բավականին բարդ որոշում է, քննարկվել է բազմաթիվ պետական գերատեսչությունների, մասնավոր հատվածի կազմակերպությունների հետ, պոտենցիալ ներդրողների հետ նաև, որպեսզի կարողանան կանխորոշել հետագա ընթացքը, ինչպես նաև գույքի գնահատման աշխատանքները մի քանի անգամ իրականացրեցին, քանի որ գործ ունենք բավականին զգայուն և կարևոր ակտիվի հետ։ Այս գործընթացը բավականին սահուն ռազմավարության ընդունումից հետո հասավ այս փուլին, որոշման ընդունման փուլին։ Ես ընդհանրապես իմ հարցի մեջ կանխավարկած չկա, ես իսկապես ուզում եմ մենք օբյեկտիվորեն այս հարցի պատասխանը ստանանք, ընդհանրապես այնտեղ փորձագիտական գնահատական կա, որ ռազմավարական բնույթի կամ ընդհանրապես որոշումները կառավարությունների կողմից 6 ամսից 1.5 տարին համարվում են նորմալ ժամանակաշրջան որոշումներ կայացնելու համար։ Հիմա եթե պարոն Ավետիսյանի մեկնաբանությունը, այսինքն որպես հարցի պատասխան դիտարկենք, ասում ենք 20 թվին մենք կայացրել ենք ինչ-որ որոշում, հետո ընդունել ենք ռազմավարություն 1.5-2 տարի հետո, հետո որոշման ընդունումից 1 տարի հետո, 1 տարի հետո ընդունում ենք այս որոշումը։ Եթե այսպես ինստիտուցիոնալ տրամաբանությամբ գնանք, չգիտեմ ինչ կարող, բայց ամեն դեպքում, որ մենք պետք է փորձենք մեր որոշումները մաքսիմալ արագ կայացնենք, դա նույնպես ակնհայտ է, չնայած էլ եմ ասում, արագության մեջ էլ, այսպես ասած, գեր արագ որոշումներ էլ պետք չկայացնել, բայց մյուս կողմից էլ շատ էլ դանդաղել պետք չի որոշումն, այստեղ շատ էական բալանս կա, որ մենք պետք է կարողանանք գտնել, որովհետև արագ որոշումները շատ հաճախ հետո հետ ենք գնում անդադար, և ստիպված ենք գնում այդ որոշումները փոխել, մինչև բերենք ինչ-որ մի հավասարակշռված վիճակի, շատ երկար էլ ժամանակ ենք կորցնում, պահ ենք կորցնում և զարգացման պոտենցիալ ենք կորցնում, այնպես որ այս հարցը պետք է իսկապես հասկանանք։ Համեցեք։ Բավարարչապետ, ձեր հարցի պատասխանը կստանանք այս պրոյեկտի իրականացման արդյունքներով, եթե իրոք այդ ռազմավարությունն էլ բավականին երկար քննարկվեց, այո, շատ ժամանակ անց է, բայց հույսով եմ, որ այդ անցած ժամանակը տալու է էֆեկտ, որովհետև եթե սա ճիշտ ենք որոշում կա, այսինքն ճիշտ մոդել ենք մշակել, ինքը շատ արագ ծիրաժավորվելու է արդյունք տալու։ Եթե պարզվի, որ սա չէր մեր ռազմավարական նպատակը, կամ մի նպատակ ունեինք, այլ բան ենք նկարագրել, այլ բան արեցինք, իհարկե այս ժամանակի կորուստը շատ թանկ կնստի մեր վրա, բայց ես վստահ եմ, որ քննարկումները այնուամենայնիվ արդյունավետ են եղել, և մոդելը, այս մոդելը լավ աշխատելու է շատ։ Այն որ մասնավորեցման այդ մինչև այժմ մեզ հայտնի մոդելից ինչ-որ ձևով պետք է դուրս գալ, կամ առնվազն այլ ընտրանքներ պետք է ձևավորել, այդ ակնհայտ է, դե պրոբլեմն էլ է դա, որ դեռ չգիտենք դեռ շուկան ինչպես կարձագանքի այս որոշմանը և այս մոդելին, և դրա համար էլ պետք է սպասենք, ժամանակ ծախսենք, էլի
իմ աչքաչափով մոտավորապես մի տարի պետք է լսպասենք մինիմում, մինչև հասկանանք, թե շուկան այս մոդելին եւ այս որոշումներին ինչպես է արձագանքում, հույս ունեմ, որ դրական արձագանքը մենք կտեսնենք եւ արդեն հնարավոր կլինի ոչ թե որոշում, այլ հոսքագիծ ստեղծել, որտեղ անընդհատ այս կարգի որոշումներ են կայացվում եւ դա դառնում է ներդրումներ ներգրավելու հուսալի խողովակ եւ ենթակառուցվածք։ Խնդրեմ, այլ դիտարկումներ կան։ Չկան այլ դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։